Toy. Jetzt, oder da vorne, so gut. Gartumeng? Chari? Chari, din. Aha. Jetzt, das ist um Chari wert. Aha, Chari wert, den Gartum. Chari wert, den Gartum. Linum, emissar. Այն ծառում մի ծառ, այն ծառում փճակ, փճակում մի բուն, բնում 3 ծառ։ 1 2 3 ծառ։ Ու վրեն կկուն։ Ըքը։ Չէ, 1 1 դիդի, 1 ապես, 1 տատիկ, 1 մամա։ Կկու, կկու, ին կկուն է, երբ պիտի դուք առնեք թե վեր, թրջեք գնաք։ Ուրախանալ, երկում էր մայրիկ կկուն, մին էլ ըհան աղվեսն եկավ, ոնց ասում աղվեսը, այս ծառը դեսը, այս ծառն իմն է, այս ծառն իմն է, ծառում փճակը, փճակում, հարևս, փճակում մի բուն, այս ովը եկել տիրացել թաքուն, աղ դու կկու հիմար կկու, քանի փոքրիկ ձախ ունես դու, երեքած ձախ աղա աղվես, երեք հատ ձագ ցույց կտամ քեզ, ու չես ասել դու հնամոտ, մինը ծառաղրկես ինձ մոտ, ձգի շուտով մի հատը ցած, թե չէ կացինս հրեն սրած, գնամ բերեմ ծառը կտրեմ։ Վայ չկտրես, աստված սիրես, ես մինն հատ արքես ծառը, միայն թե այդպես մի ջնջիր մեզ, բնով տեղով, ամբողջ ցեղով, ու ի՞նչ անեմ կկուն, լինլինայի, կկուն մի ձագուկին վայրանետում, որպիսի աղվեսը ուտի, աղվեսն էլ համբ, առավ գնաց ծակուկին։ Չէ, էրի։ Վայ, վայ, դու իմ լավ կուկու, որ սես սարում, որ անտարում, որ թպիտակ կորար մենակ։ Իմ խերջ կուկու, լաս է լինում մայրիկ կկում, մին էլ աղվեսն է կավ։ Ոնց ասում աղվեսն ասում այս ծառն իմն է, այս ծառն իմն է, ծառում փճակ կա, փճակում մի բուն, այս ով է եկել տիրացել թաքուն, ախ դկկը հիմար կու, քան է փոքրիկ ծակերես, ունեմ դու երկու հատ ծակ ցույցամ կդ ուքի ազի համոտ, ապրի լիլին, լինել գիտի, ախ չարամի դու ավազակ, ինչ խաբար է երկու հատ ձակ, ինչ ուզում ես էստեղ զորով լսնես ամբողջ կկուններով, ձգի շուտով մի հատը ցած, և կկուն նորից վախեցած, երկրորդ ձակու գինել է վայրնետում, ու աղվեսը համբ, առավ գնաց, տես երկրորդ ձակու գինել տարավ արդեն, կկուն նորից սկսում է լաց լինել, վայ, վայ, վույ, վույ, ինչի համար եկա ես ծար, բուն շինեցի, ձակ հանեցի, աղվեսն եկավ, տարավ, կերավ, երկու, երկու, կուկու, կուկու, լաս էր լինում մայրիկ կկուն, այս միջոցին ղա, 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 ով է գալիս լիլ, նյայել է, ով է կավ, ագրավ նեկավ, ճիշտ է, ինչ ես լալիս կկու քուրիկ, ու կկուն պատմում է աղվեսը ոնց հայկել ու ծակուկներին տարել, չէ, ագրավն էլ ասում է, որ հաջորդ անգամ հանկարծ աղվեսը կգա, դուք ասես, որ մի վախենա, քշի գնա, այս ծառն իմն է, այս ծառն իմն է, ասում է այդպես, չէ, ծառը ու սարը բոլորինս է, ինչպես իզուր խապվել ես դու սուտ խոսքերից չար աղվեսի, ոնց թե սարը իմն է կասի, ով է տվել են լրբին սարսարն, ամեն քիս է հավասար, մին էլ որ գա ու սպառնա, քշի գնա, և այսպես էլ անում է կկուն, հաջորդ անգամ, որ աղվեսը գալիս է, ուզում է, հենց ուզում է ասի, այս ծառն իմն է, այս ծառն իմն է, կկուն բնից գլուխը հանում ու ասում է, սուտ ես ասում, դու խաբե բա, անխիճ գաշզան, անկուշտ, ագա, ով է տվել էստեղ քեզ սար, սարն ամեն քիս է հավասար, աղվեսն անմիջապես ասնարցնում է, ով է քեզ ասել նման բան, կկուն պատասխանում է, ագրավն ասաց, աղվեսն ասում է, լավ, ագրավ, ու գնում է դաշտի մեջ, սուտ մեռուկի տալիս, իբրև թե քնած, դես աճուկը փակել այդ,